Բարձր սարգելի հերոսադիտող, ուրախ եմ տեղեկացնել, որ Սյունիքի հարցանց եթերում ես այսօր զրուցելու եմ ֆրանսիական Պետրոս Ստրատեգիս ընկերության գործադիր տնօրեն էներգետիկ ոլորտի փորձագետ Պետրոս Թերզյանի հետ։ Բարձր պարոն Թերզյան, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Մենք իհարկե զրուցելու ենք աղմուկ հնաց վերջին շաբաթներին գազի գնի կտրուկ աճի մասին համաշխարհային շուկաներում, փորձելու ենք հասկանալ ինչ է կատարվում այդ առումով Եվրոպայում, ինչու է այդ չափ և այդ տեմպերով աճում Եվրոպայում գազի գինը, դա ինչ ազդեցություն կունենա գազի շուկաների վրա, և ինչպես են շահում այդ ամենից իհարկե գազ վաճառող պետությունները, գազ արդյունահանող և վաճառող պետությունները, և վերջապես դա ինչ ազդեցություն կունենա այդ Հայաստանի վրա որպես գազ ներգրող պետություն, էներգառեսուրսներ ներգրող պետություն։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ, և պարոն Թերզյան, առաջին հարցը հենց Եվրոպայում գազի գնի թռիչքային աճի մասին է և դրա հետևանքների, ինչու է տեղի ունենում այդ աճը, քիչ թե շատ մեզ բացատրում են լրատվամիջոցները և փորձագետները, ձեր տեսակետը ևս կուզեինք լսել դրա վերաբերյալ և դրա հետևանքները, որովհետև ինչպես ասում են, առջևում ձմեռ է և այդ ձմեռը պետք է անցկացնել։ Շատ լավ, դակնաբը ճգնաժամը, որ գաբրինք Եվրոպայի մեջ իրականության մեջ միջազգային գազի շուկայի հետ կապված է, ոչ միայն Եվրոպան, և արդագարգ բարակամն է, բնավասկի առաջ չէ պատահած այս տեսակ ճգնաժամ գազի բարակային, ուրեցած ենք դակտապները ճգնաժամեր նավթի շուկայի վրա, բայց միշտ եղած են քաղաքական պատճառներով համար, այսինքն պատերազմ, հեղափոխություն, ամբարգո և այլն, իսկ այս բարակային, գազի բարակային, ոչ մեկ քաղաքական վերիվայրում չգա, և զուտ, ինչ ասեմ, բազմաթիվ պատճառներու համընկնումն է միաժամանակ, և այդ բոլոր պատճառներն ալ քաղաքական ազդակները հեռու են։ Առաջին գլխավոր պատճառը անցյալ 2020-21 դարվա ծմերն է, որ ասենք դեկտեմբեր 2020-ը մինչև մարդ 2021 երկարող շրջանը, որ բավական ցուրտ ծմեր ունեցանք, թե Եվրոպայի մեջ, թե ասիական շատ մեծ երկիներու մեջ, որու պատճառով սպարումը գազի բարձրացավ, և այդ անոր հետևանքով գազ հայթայթող ընկերությունները ստիպեցան իրենց բահեսները կորձազել, մեծ մասը կորձազել։ Առաջիկա ամիսներուն անոնք չգրցան այդ բահեսները ամբողջացնել, վերագանքնել այն մակարդակին, որ պետք է քալիք ծմերվա համար, ուրեմն սա մտահոգության մեծ պատճառ է։ Երկրորդ գլխավոր պատճառը, որ ունեցանք, այլընտրանքային էներգիայի աղբյուրները ևս անգում ունեցան, որը պատճառով գազի սպարումը բարձրացավ ինքնին։ Ունեցանք նաև Չինաստանի կողմեն մեծ քանակությամբ գազի գնում, որը կշարունակվի, Չինաստանը հրահանգ տված է իր ընկերություններուն, որ հեղուկ գազ գնեն միջազգային շուկայի վրա, ինչ որ ալլակ քինը, ինչ որ ալլան պայմանները։ Այս բոլորին վրա ավելցնենք, որ Եվրոպայի մեջ ունեինք ռուսական գազամուղի Nord Stream-ի հարցը, որ դակավին լուծված չէր, և առ այսօր դակավին լուծված չէ մասամբ, թե պետք գազամուղը կառուցված է, բայց դակավին չի կորձեր, և ուրեմն ունինք նաև այդ հարցը։ Այս բոլոր պատճառներուն համար և նաև ուրիշ քանի պատճառներ ևս, մենք ունեցանք քանի մեջ շաբթվա ընթացքին գազի քիներու արդագարգ բարձրացում, 5 անգամ բազմամարդկվեցան քիները ազատ կոչված շուկայի վրա, այսինքն սպոտ մարքեթը, բայց սա չի նշանակել, որ բոլոր քիները, գազի բոլոր քիները բարձրացած են, պետք է հիշենք, որովհետև մեծամասնությունը գազի պայմանագրություններում գնախադեսեն գազի քիներու գաբը նավթի քիներու հետ։ Այդ նավթի քիները նույնքան չեն բարձրացած, շատ ավելի հեռու են, քաղապարմը դալու համար գազի քիները այսօր 3 անգամ ավելի բարձր են, քան նավթի քիները, հարասարակ 80% նվազ գելնեն։ Ուրեմն մեծամասնությունը գազ քնող և վաճառողներուն դագավին պաշտպանված է ցևովը, շինորի այդ գաբին նավթի հետ, ուրեմն առոք, որոնք կդուժեն, առոք են, որոնք իրենց գազը, ըլա հեղուկը, ըզա գազամողերու միջոցով փոխադրված գազ, առոք են, որ ազատ շուկայի վրա կգնեն։ Ուրեմն սա կարևոր ճշտում է,
Հայաստանի բարակային օրգանիզմը Հայաստանը միայն պայմանակություններով կգտնի իր գազը եւ ազատչուգայի ասելության դակ չի գտնվի, ինչպես նաեւ շատ այլ երկիններ։ Շատ լավ, տեսեք, շատ հաճախ նաեւ Եվրոպայում հիմա որ դնում են դիսկուսիաները, քննարկումները, հերինակավոր նաեւ ամուլի միջոցները, որ խոսում են գազի գնի բարձրացման պատճառների մասին, շատ հաճախ մեղադրում են, արդեն ուղիղ մեղադրում են կանաչ շարժումներին, հա, կանաչներին, այսպես ասած, էկոլոգիական այդ շարժումների կողմնակիցներին, որոնք որ տարիներ շարունակ հենց լոբինգ էին անում կանաչ էներգիայի զարգացումը Եվրոպայում, ինչպես նաև Ամերիկայում։ Այդ խնդիրը կա, հա, կանաչները այստեղ մեխ ունեն, այսպես ասենք, հա։ Այդ անպաստարությունը կա, այո, բայց ճիշտ չէ պետք է ասել, որովհետև անոր հետևանքը պիտի լա կամ մասամբ եղած է միայն ներդրումներու բակասը գազի կամ նավթի մեջ, ինչ որ քանի մտարի գուզե, որպեսի մենք սկանք շուգայի վրա, դակավին հում չենք ասաց, ինչ որ մեղատրելի է, ինչ որ մեղատրելի է և զարմանալի պետք է ասել, Եվրոմիության գոմ է, այսպարակային Եվրոպայի հանցնախումբին գոմ է, Եվրոպական հանցնախումբին գոմ է, և միջազգային էներգետիկայի գազմագերբության գոմ է, հրահանգներն են, որ դարիներու ընթացքին դրված են անտամ երկիներում, որ վերջ տան իրենց երկարաժամկետ պայմանագրություններում, մասնավորապես վերջ տան գազի և նավթի կիներու գաբին, անտատար դարիներեի վերգսեն, ազատ շուգայի վրա պետք է հիմնվենք, պետք է գազը գազի հետ մրցակցության մտնե և ոչ թե գաբ հաստատե նավթի հետ, և անոնք, որոնք հետևեցան այս հրահանգին, այսօր ձուղագն են մեկ խոսքով, իսկ անոնք, որոնք մտիկ չրին և շարունակեցին երկարաժամկետ պայմանագրություններով աշխատել և նավթի հետ իր գաբը պահել, անոնք այսօր որոշ չափով պաշտպանված են, սա է կարևոր գետը, բայց գիտեք, ժողովրդի միջամասնությունը դեղյակ չի այս մարամասնություններուն, և գան մարդիկ, այո, Եվրոպայի մեջ, որոնք գաբ կհաստատեն, այսպես ասած, կանաչ ուղղության և գազի կիներու բարձրացումի միջև, և կմեղադրեն, բայց իրականություն այդպես չէ, առաջմես աստեցություն չկա, գրնակալիք տարիներով ընթացքին աստեցություն ունենալ, եթե, ինչպես որ Եվրոպայի մեջ խոսքը գա, և մանավանդ Եվրոպական հանցնախումբի մոտ, եթե գազը նկատվի, ինչպես ասեմ, աղդոտ, գեղդոտ ուժանույթի աղբյուր և արգելվի կամ ֆինանսական միջոցները գդրեն, որպեսի գազի ներդրումներ չկատարվին, այդ պարակային, այո, մենք շատ լուրջ խնդիրներ կունենանք կարիք տարիներու ընթացքին։ Պարոն Դեզեն, կանաչ էներգիայի մեջ բավական մեծ գումարներ են ներդրվում և ուսումնասիրությունների մեջ, և ընդհանրապես նոր հզորությունների կառուցման մեջ, դուք նշեցիք, որ այդ էկոլոգիապես մաքուր կամ վերականգնվող էներգիայի ոլորտում կա անկում, ինչով է պայմանավորված այդ անկումը։ Գիտեք, անպայմանորեն պետք է զարգացնենք կանաչ կոչված էներգետիկայի աղբյուրները, հասկաց չկա, որովհետև իսկապես որ վտանգված է քնությունը, մթնոլորտը, կլիման, վտանգի, լուրջ վտանգի դագեն, և եթե առաջ չշարժինք, թեպետ ոչ մենք, բայց քալիք սերուտները շատ լուրջ հարցերը արջեպը կտնվի։ Բայց թշպախտապար քաղաքականությունը գխառնվի գիտության և դնդեսության, դնդեսակիտության։ Եթե իսկապես կուզենք բնապահպանման ուղղությամբ երթալ և առաքորեն աշխատիլ արդյունքներ ունենալ, պետք է բոլորս առանց բացառության աշխարհի բոլոր երկիրները պայքարին հանկաձուխի դեմ, նախ և առաջ հանկաձուխի դեմ, որովհետև հանկաձուխը ամենամեծ աղբյուրն է ապագանության, օդի ապագանության, կլիմայի բարակային, և թշպախտապար պետություններ և նաև գազմագերություններ կաշխատին շատ մտարբեր ուղություններով, բայց չեն կենտրոնանալ հանկաձուխի վրա։ Արդ այսօր նույնիսկ Եվրոպայի մեջ ունենք երկիրներ, որ հսկայական քանակությամբ հանկաձուխ կգործածվի էլեկտրակայության համար, ինչպես Լեհաստան օրինակի համար, ինչպես այլ արևելյան Եվրոպայի մասնակցող երկիրներ, ինչպես Գերմանիան, բայց Գերմանիան որոշած է փակել իր էլեկտրակայանները, որոնք հանկաձուխ կգործածեն, նույնիսկ Եվրոպայի մեջ ունենք այսօր բանի աձուխի կործածության մեծ-մեծ քանակությամբ երկիրներ։
չխոսի ասիո մասին, այսինքն Չինաստանի մասին, Հնդկաստանի մասին, որոնք կշարունակեն նույնիսկ էլեկտրոգայաններ գառուցել, որոնք պիտի հանկարծ գործածեն այսօր վաղը մյուս օրը։ Ուրեմն դժբախտաբար քաղաքականությունը խառնված է այս հարցերում, եւ մենք գերտանք շատ մտարբեր ուղություններով եւ գրնալալ որ արդյունքի չի հասնենք, ամեն բարակայդակ գրնանք պետք եղած ժամկետի մեջ արդյունքի չի հասնենք։ Իսկ եթե գետրոնացնենք մեր բոլոր ջիկերը հանկարծուխի դեմ, այդ բարակային հարցը կարելի է լուծել միաժամանակ սարկաստելով այլ դրանքային կանաչ կոչված էներգետիկայի աղբյուրներ, որ անպայման պետք ունենք։ Անդրեյան, ինչպիսին է այս առումով Ռուսաստանի գազային քաղաքականությունը, ինչ է շահում Ռուսաստանը այս իրավիճակում, դե իհարկե գազի դները բարձրացել են, միանշանակ շահելու է Ռուսաստանը, բայց ընդհանրապես նրա գազային քաղաքականությունը հիմա Եվրոպայում ինչպես են դիտարկում։ Անպաստանություններ եղան Ռուսաստանի դեմ, որոնց հավանաբար ճանոթ եք, օրինակ Միացյալ Նահանգները հայտարարեցին, որ Ռուսաստանը պետք է գազ չի հայտարարի Եվրոպայի եւ այլն։ Նախ պետք է ասեմ, որ Ռուսաստանը մասամբ միայն օգտվի այս քիներու բարձրացումեն, որովհետև իր ծախած վաճառած բնական գազի չարչախից մեծամասնությունը երկարաժամկետ պայմանագրություններով է, այսինքն քիները կապված են նավթի քիներուն, եւ միայն մասամբ 15%-ով մոտավորապես կապված են ազատ շուկայի քիներուն։ Հետևաբար Ռուսաստանի ասենք ադագարկ շահը այս պայմաններում մեջը փոքր է։ Ասեմ նաև, որ միացայնություն կա ընդունելու, ճանչնալու իրականությունը, որ Ռուսաստանը Գազպրոմը այս պարակային հարկեց և գահարկե իր բոլոր պայմանագրությունները, առանց բացառության։ Այդ պայմանագրությունների մեջ կան, ինչպես ասեմ, թյուրություններ, որոշ գարելիություններ, քնորթի գոմե, որոշ ժամկետով քանակի բարձրացում դրան պահանջել Գազպրոմեն, մոտավորապես 15-20%, եւ ամեն անգամ, որ Գազպրոմը այս վերջին շաբաթներով ընթացքին այդ տեսակ բանջարներ ստացած է, քողացուցած է, բայց հավելյալ քանակով բնական գազ շուկայի վրա չի տրած, այս մեկն էլ ճիշտ է։ Դժբախտաբար չենք գիտեր ճիշտ պայմանը որ մեկն է, ունի 1-2 բացատրություններ։ Մեկը այն է, որ Գազպրոմը հրահանգ ստացած է Գարավարության գոմե, որ նախապատվությունը դրվի Ռուսաստանի բահեսներու, գազի բահեսներու վերականգնման, քանի ցմերը շատ մոտ է, գա ուրիշ վարգացմը, ըստ որում Ռուսաստանը ցևոմը վրեժ գլուձ է, չագերդյալ, Եվրոպայեն և Ամերիկայեն, բայց գլխավոր պարանշուշտած պարագային Եվրոպայեն, որը Եվրոպացի դեր են քինը վճարողը, ասելով, որ դուք մեր գազամողը, Nord Stream 2, TIV 2 գազամողը ուշացուցիկ, երկու տարիով ուշացուցիկ, հիմա այդ գազամողը եթե կորձեր, հարցը չէիք ունենար, ունենայիք բավական քանակությամբ գազ, հետևաբար դուք կվճարեք ձեր սխալ որոշումներու հետևանքները։ Նաև Վլադիմիր Պուտինը երեկ հայտարարեց, որ եվրոպացիները մեծ սխալ կորձած են, մասնավորապես եվրոպական հանձնախումբը, նախկին հանձնախումբը, ոչ այս մեկը, երբ խորհուրդ տված է քնորդներուն, որ իրենք բնական գազի քիները գաբեն ազատ շուկայի եւ ոչ թե նավթի։ Ասոնք է, սակայն նորությունը այն է, որ Ռուսաստանի մեջ հիմա առնված է որոշում, նոր որոշում, Պուտինի գոմե հայտարարված, որ հավելյալ քանակով բնական գազ միտրվի շուկայի վրա, հավանաբար Ուկրաինայի ջամփով, որը ուրիշ ճանապարհ չկա, մնացած ջամփաները արդեն կորզազված են լիուլի։ Այսուհանդերձ չենք գիտեր, թե ինչ պիտի այդ քանակը բավարար է շուկայի բաժինները կողացնելու համար, թե ոչ։ Միաժամանակ, որովհետև Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ պետք է շարունակել նախապատվություն տալ Ռուսաստանի բահեստի գազի վերականգնման։ Հետևաբար սպասումի մեջ են։ Առաջմս Հերևանը այն եղավ այս հայտարարություններուն, որ գազի քիները մոտ 10%-ով անգում ունեցան շուկայի վրա, բայց աշուշ տակավին շատ բարձր մակարդակի վրա գտնվին։ Տեսեք, Եվրոպան ինչ էլ հնարավորություն ունի, որ կարողանա իր գազի պաշարները
Avrupa çapı berel, yavur zemrana fındıklar çıkana, rantis meka dikarkuma vurpes hego gazı nerkruma. Ay tüm Amerika imyasal nahanmelisa, ay sokucam iç karoy kasel, protev fihar ki Amerika imyasal nahanmelisa tüm gazı nerkrumi rekanasma, bas nail babakan anke, babakan mets arjekuni, yevda iç pes altın nail Avrupa'yı gazan iş ukayı bırak. Aşu şatla bilirler Avrupa'yı hamar, garnar haveliyal kanabutyam peruk gaz kınel, la Amerika'yen, la ayl yerginere, payç aysor şu gayı vara azat peruk gaz koyutun çuni. Amender vajarki beçe, yev kinere parsar sazen, hingov gırtnavat vazen kinere. Avrupa'nın mırçak tutyam meçe, Asya'nın med yerginleri var. Çinistan'a, Hindistan'a, Japonya'n, Kore'an. Voronk aveli tank vajaren heruk gazi kine. Hede vapar vajaronere gnahanren irenz navere ugel. Ait ugutiyant, tebi ait çuganere. Aş patçara, Avrupa'yı pırgutyun çıga. Aş pes asas ait gormen, heruk gazi gormen. Vorovedev, işpes vorosi, şugan, lriv aysor gkordze. Haveliyal kanak ner çıgan şu gayı bıra, bor gırna yavurban ner tınel. Yev mer harevanları ingan, Karataşıcan, Adırbeycan'a bor gaz artahanov petrüçüne, naft gaz, energa resursner, yev gazı gini içnume, Hayastan'ın urakhanume, bor Adırbeycan'ın yekamutnere nevazelvin, tam naft gine, bas bir övünün zamanak tıklume, borovete Rusastan'ım ele, etmin yekamutnere nevazelu, borovete vendek kamet haykakan, Amayng, Spurg, Rusya'dan gelhavur gorsun. Kerne iyi atama iyi masal yeval yeval. Estağ yer kaki emir vicaka. Hayır, amen de bu. İşte se azledus Adırbeycan'ı bira. Adırbeycan iş kontrat nere oluyor aşkatum? Avrupa kan yer kırneri he. Bir parta anunları desen tuniz. Yer Türkiye'yi bira. Vuranayf, vuramın gazı paransı yer kire. Ayo, parti ve dakik lagan harcı. Aşuş Adırbeycan'a goktuvi kineru parçalatsumen, la nafti, la gazi. Payç gazi imastov medz yergir çe Adırbeycan'a. Miçagen var yergir gareliyete gadel. Yev ir kılhavor norutyunu aşuş tanapi kazamune, vor miçev idalya gazni, 16 milyard franart metr gaz bidi ardacen ait çampov. Այս բարակային պետք է հետևյալը նշեմ, որ կարևոր գետմն է։ Այս ծրագիրը իրականացնելու համար, այսինքն Շահ Դենիզի երկրորդ ծրագիրը, որ կապված է այս գազամուղին, թանապ գազամուղին, այս ծրագիրը իրականացնելու համար հսկայական գումարներով ներդրում կատարվեցավ, թե Ադրբեջանի, թե British Petroleum-ի և մյուս ընկերությունների կողմէ, մոտավորապես 40 միլիարդ դոլարի ներդրում կատարվեցավ։ Այս հերապապար այս գազը, բնական գազը, որ Ադրբեջանը գվաճար է Թուրքիոյ, Հունաստանի, Ալբանիոյ և Իտալիոյ և այլն, հավական թանկ գարժեք գազ է, այսինքն մեր հաշիներով, մեր ընկերության հաշիներով, պետք է նավթի կինը 70 դոլարը անցնի, 70, որպեսի Ադրբեջանը սկսի շահ աբահովել, այս նոր գազամուղի ճամփով։ Եվ դակավին նոր է, որ մենք 70 դոլարը անցանք։ Միջև հիմա 70-ն վարել։ Իսկ Ադրբեջանը ազատ շուկայի վրա գազ չի վաճարել։ Հետևաբար չի օգտվիր, բարձրացում են քիներու բարձրացում են ազատ շուկայի վրա։ Ինչ վերաբերի նավթին, Ադրբեջանը եւս նավթի հետ է կապված, Ադրբեջանի գազի գինը, հա, նավթի հետ փոխկապակցված։ Այո, Ադրբեջանի պայմանագրությունները բոլոր իր հաջախորդներու հետ, որոնք նշեցի, Իտալիա, Հունաստան, Թուրքիա եւ այլն, նավթի քիներու կապված պայմանագրություններ են, հետեւաբար ոչ թե ազատ շուկայի քիներու հետ կապ ունին, այլ նավթի, եւ Ադրբեջանը չի չօգտվիր այս վերջին քիներու բարձրացումեն, բայց նաեւ Ադրբեջանի գլխավոր եկամուտի աղբյուրը անշուշտ նավթն է, ոչ թե գազը։ Գազը փոքր մաս մգազմ է, և ինչպես էսի շատ շահութապեր չէ, միջև մա նույնիսկ վնասով էին, պետք է այդ 40 միլիարդը ետ պերեն նախ, որպեսի գարնան շահ աբահովել, ուրեմն դարիներ պետք է։
նավթի վարակային, ինչպես ասկերաճսած են շնորհիվ ցեզի Սիվիլնետի, նավթի բաշարները Ադրբեջանի գեսերանտին արդեն գործածված են, եւ ուրեմն քանիք դարիներուն հավանաբար մինչև 2027-28-ը Ադրբեջանը կարողանա իր նավթի արդատությունը ապահովել ներկա մագարտակով, ներկա քանակով, բայց անգերյակ անգումը պիտի սկսի անխուսափելիորեն, եւ Ադրբեջանը պիտի գտնվի ճնշումի տակ, արդեն իսկ ճնշումի տակ է, իրենք շատ լավ գիտեն, որ ժամանակը հաշված է, ինչպես որ ասեն, եւ շատ հավանական է, որ վերջին պատերազմի ֆրտաբաճանները մեկնալ եղածը այդ մեկը, այսինքն իմանալով, որ իրենք իրենց առջև երկար ժամանակ չունին, պետք է լուծում գտնան գարելի ադիչապ շուտ, շատ հավանական է, որ այդ աստակն աննկատի օրած են պատերազմի որոշումին մեջ։ Բայց եւ վերջին հարցը, այս ամենի գազի թանկացումների հնարավոր ազդեցությունը միջազգային շուկայում Հայաստանի վրա։ Հայաստանը գազ ներգրող երկիր է, էներգա ռեսուրսներ գազ նավթ ներգրող երկիր է, հատկապես Ռուսաստանից, այսինքն հիմնական եւ մոնոպոլ դիրքեր այդ առումով ունի Ռուսաստանը, Ռուսաստանի Գազպրոմ ընկերությունը պատկանող Գազպրոմ Արմենիա ընկերությունն է գազ ներգրողը եւ գազ բաժանողը Հայաստանում, հա, գազը բաշխողը։ Մշտապես ունեցել են հետեւյալ սխեմա. Հայաստանի եւ Ռուսաստանի միջև գազի գնի շուրջ պայմանավորվածությունները եղել են քաղաքական։ Դրա շուրջ եղել են քաղաքական տարբեր առևտուրներ, այսպես ասած, եւ քաղաքական պայմանավորվածությունների են։ Անցյալ տարի, երբ գազի գինը Եվրոպայում նվազում էր, Հայաստանում շատ էին խոսում դրա մասին, որ եկեք անցնենք շուկայական հարաբերությունների, որովհետեւ գազի գինը շուկայում անկում է, ապրեցնենք քաղաքական, ուրեմն, հարաբերությունների համատեքստում ֆիքսել են կոնկրետ գին, եւ այդ գինը չի բարձրացում, չի իջնում։ Հիմա ինչպիսի պետք է լինի մոտեցումը Հայաստանի հարաբերական գազի շուկայում։ Եվ երկրորդը, արդյոք Հայաստանի համար գազի գինը կարող է թանկանալ։ Հավանական է, որ գազի գինը թանկանա քալիք տարի բոլոր երկիներ համար, ոչ միայն Հայաստանի։ Հայաստանի շուկան փոքր է, մեծ մասը, ինչպես որ ուսիկ ապահովված է ռուսական գազով, կա նաև փոքր մասը, որ գուկա Բարսկաստան են, որով դիմաց Հայաստանը էլեկտրագանություն գայթայթի Բարսկաստանի։ Այդ գազի գինը կապած չէ ոչ նավթի, ոչ ազատ շուկայի։ Իսկ ռուսական գազի գիները շատ հավանական է, որ քան տարի ավելանալու են, ոչ միայն Հայաստանի համար, նաև բոլոր Գազպրոմի հաջախորդներուն համար։ Այսուհանդերձ մինչև հիմա Հայաստանը իրեն համար նվաստավոր գիներ ունեցած է գազի, ռուսական գազի, եւ պատճառ չեմ տեսնել, որ այդ նվաստավոր պայմանները փոխվին, գիները շատ հավանաբար բարձրանան որոշ չափով, քանի որ նավթի գիներ բարձրացած են, բայց չեմ կարծել, որ պետք է սпасել կամ վախնալ հսկայական բարձրացումները այս գիներու։ Այսինքն կլինի բարձրացում, բայց հսկայական չի լինի։ Գլինի բարձրացում, ոչ թե բարձրակույն, բայց չեմ կարծել, որ հսկայական լինի։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Տերզյան, շնորհակալ եմ ձեր ժամանակի համար, որ տրամադրեցիք մեզ եւ չափազանց հետաքրքիր վերլուծություններով կիսվեցիք, ինչ է կատարվում գազի շուկայում, էներգետիկ շուկայում Եվրոպայում եւ դա ինչպեսի ազդեցություն կարող ունենալ մեր տարածաշրջանի եւ Հայաստանի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն ցեզի։ Միշտ հանդիպում, հարգելի դուստեր։ Thank you.